մոդել դերասանուհի Պարուհի Էլեն Սարգսյանը, որը հանրությանը հայտնի է Կյանքու կռիվ ֆիլմում ամենավորած Սոֆի կերպարով, շուտով կմայրանա։ Ուրախալի լուրը նա հայտնել է սոցցանցի էջերում գեղեցիկ լուսանկար հրապարակելով։ Ինչպես երևում է նկարում, դերասանուհին հղիության վերջին ամիսներում է։ Հետաքրքրական է, որ այս ընթացքում նրան հաջողվել էր գաղտնի պահել նորությունը։ Նախկինում Էլենը գրառումներ ու լուսանկարներ չէր հրապարակել այս թեմայի առնչությամբ։ Ընկերները, հարազատներն ու ծանոթները շտապել են մեկնաբանություններում շնորհավորել նրան ու երջանկություն մաղթել կյանքի նոր փուլում։ Հիշեցնենք, որ Էլեն Սարգսյանն ու Վահան Մարտիրոսյանը պսակադրվել են նախորդ տարվա մարտ ամսին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։